Zaholoria e bună. Hota, ba, hota, iriguna camină scăsveț, test inch a havor hota, gali, ce-i carun vor. Kanen! Armaviri marzi parakar gyughi bnakishnere chegiten te lum boroken ais vichakits. Shorjaka hogamaserin vorokman jur matakararogh shater lujerants ke kortsrel e irakan nshanakutyuna. 82 tvakanin meng yekel enk ste. Es jure shat makura yegel. Erekhek mech loganum eyin. Dzuk eyin bernum dzuk. Shat antir jure hogamaser normali jrum eyin. Բայց մի քանի տարի անցավ, շենքերի կանալիզացիաները լցվեցին մեջը։ Մեղքի բաժինն ունեն նաև բնակիչները, որոնք աղբնետում են ջրատարը։ Չենա գրել եք պահպանել մաքրություն, բայց ժողովուրդը չի պաշտպանում։ Ժողովուրդը խոզ են պահում, անասուն են պահում, կատուն են գցում մեջը, շուն են գցում, ինչ ասած գցում են մեջը։ Մարդիկ ավտոների մեջ ծպիլ են դնում, գալիս են այս են ծանցնում, շպրտում գցում մեջն ու գնում։ Աղբավայրի են վերածվել նաև հողամասերը, կեղտոտ ջրերն իրենց հետ տարբեր առարկաներ են բերում։ Այս զբիլը, որ եկել է, կանալի ջրից է եկել։ Զբիլը եկել է լցվել ստե։ Հիմա այս մարդը ինչ անի, ստե կլուբնիկ կա, ստե լոբի կա, ստե պամիդոր կա, նրանք որսա ջրվի հա, մարդը կուտի։ Փարաքարցիները պնդում են, սեփական միջոցներով չեն կարող ջրանցքը մաքրել եւ հարակից շենքերի համար կոյուղագծեր կառուցել, այդ մեծ գումարների հետ է կապված։ Առաջին լուծումը, որ ջուրը կտրվի, մաքրվի ջրատարը, կոյուղաջրերը անցկացվեն, որը ոչ մի տեղից կոյուղի չլցվի ջրատարի մեջ։ Ու բնակիչների հետ բացատրական աշխատանքներ տալվի, որ կենցաղային աղբը չնետեն ջրատարի մեջ։ Բնապահպանության նախարարությունից սկսած մինչև Վեոլիա ջուր, բնակիչները մերժումներ են ստացել, տեղեկացրել են, իրենք իրավասու չեն ու չեն կարող ջրանցքը կարգի բերել։ Վարչապետի հայտարարած Մաքուր Հայաստան ծրագիրը ոգևորել է բնակիչներին ու նրան երկու նամակ են ուղղել, որ արդեն հստակ պատասխաններ տվեք, գործողություններ ու ժամկետներ, էլի, որտեվ այդ հայկական բարձրողական պատասխանները արդեն վաղուց հենց հասկանում ենք, էլի, ինչ եք անում, չի անցնում։ Եթե խոսում եք Մաքուր Հայաստանից, այս ստեղով է սկսում այդ Մաքուր Հայաստանը։ Բնակիչների խոսքով հերթական անգամ կառավարությունից պատասխան չստանալու պարագայում կդիմեն ավելի կտրուկ միջոցների։